Ադրբեջանի կյանքում շատ քիչ բան կփոխվի Եվրոպայի խորհրդից դուրս գալու դեպքում։ Եվրամիության բարձրաստիճան պատվիրակության ներկայացուցիչների հետ օրերս Բաքվում կայացած բանակցությունների ընթացքում այդ մասին հայտարարեց Իլհամ Ալիևը։ Այս թեման հրատապ դարձավ այն բանից հետո, երբ Եվրոպայի խորհրդի նախարարների կոմիտեն սեպտեմբերի վերջին որոշեց Ադրբեջանի դեմ իրավական գործընթաց սկսել, որը կարող է ավարտվել այդ երկրի անդամակցության դադարեցմամբ։ Նման կտրուկ քայլի պատճառը անազատության մեջ գտնվող ընդդիմադիր գործիչ Իլգար Մամեդովի հանդեպ պաշտոնական Բաքվի որդեգրած դիրքորոշումն է։ Բանն այն է, որ մարդու իրավունքների Եվրոպական դատարանի կայացրած վճռին հակառակ Ադրբեջանի իշխանությունները շարունակում են անազատության մեջ պահել ընդդիմադիր գործչին, որին Բաքվի դատարանը 2014-ի գարնանը դատապարտել էր 7 տարվա ազատազրկման։ Սրանի պատասխան Բաքվի ներկայացուցիչներից ոմանք չէին բացառել Եվրոպայի խորհրդում Ադրբեջանի անդամակցության միակողմանի դադարեցման հեռանկարը։ Բաքվում չորեքշաբթի թյուրը կայացած բանակցությունների ընթացքում Եվրոպայի խորհրդի և Ադրբեջանի հարաբերությունների մասին Իլհամ Ալիևին հարց ուղեց գերմանացի դիվանագետ Միխայել Ֆլյուգերը։ Մեր համոզմամբ Եվրոպայի խորհրդից Ադրբեջանի դուրս գալու գաղափարը չափազանց վատն է թե Եվրոպայի խորհրդի և թե Ադրբեջանի համար։ Հուսով ենք, որ դուք մեկ անգամ ևս կխորհեք այս խնդրի մասին։ Մենք միանշանակորեն ցանկանում ենք, որպեսզի Ադրբեջանը մնա Եվրոպայի խորհրդի կազմում, հայտարարում էր Ֆլյուգերը։ Սրանի պատասխան, սակայն, Ադրբեջանի նախագահը հայտարարեց, թե Բաքվում Եվրոպայի խորհրդին անդամակցության հետ միանգամայն այլ հույսեր էին կապում։ Երբ մենք անդամակցում էինք այդ կազմակերպությանը, ակնկալում էինք, որ Եվրոպայի խորհրդը կօգնի մեզ Լեռնային Ղարաբաղի խնդրի լուծման հարցում, բայց Եվրոպայի խորհրդն այդ հարցում անհաջողության մատնվեց, հարցը լուծել չհաջողվեց և չի հաջողվի։ 2001-ից 2003 թվականներին ես Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վարժողի ադրբեջանական պատվիրակության ղեկավարն էի և տեղյակ եմ, թե ինչ է իրենից ներկայացնում այդ կազմակերպությունը և թե ինչ վերաբերմունք է առկա Ադրբեջանի հանդեպ դրա շարքերում։ Մենք Եվրոպայի խորհրդին անդամակցել ենք Հայաստանի հետ նույն օրը և մշտապես համեմատում էինք այն բացասական վերաբերմունքը, որ կար Ադրբեջանի հանդեպ, Հայաստանի նկատմամբ Եվրոպայի խորհրդում ձևավորված դրական վերաբերմունքի հետ, հայտարարում էր Ալիևը։ Այնպես որ, եթե Ադրբեջանը դուրս գա Եվրոպայի խորհրդից, որևէ մեկը դրան որևէ նշանակություն չի տա, մեր կյանքում ոչինչ չի փոխվի, դրանից հետո մեր կյանքը ոչ կբարելավվի, ոչ էլ կվատթարանա, ոչ կհարստանանք, ոչ էլ կախքատանանք, հայտարարում էր Ալիևը Եվրամիության պատվիրակության անդամների հետ զրույցում։